Վիգին Ժանետան արդեն 5 տարի տնային պայմաններում միայնակների եւ հաշմանդամների սոցիալական սպասարկման կենտրոնի աշխատակիցների խնամքի տակ է։ Իմ բոլոր հարցերը, որ ես նեղվում եմ, դա լինի տանը, տան աշխատանքներ, լինի խանութ գնալ, լինի բժշկական օգնություն, պիտի պոլիկլինիկա, իմ հավասարակշռությունը վատա, տանում են, հետս գալիս են։ Տարեցների եւ հաշմանդամներին տնային պայմաններում տրվող խնամքի ծառայությունները մտնում են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության սոցիալական պաշտպանության ծրագրում։ Տնային պայմաններում խնամքը ներառում է կենցաղային սպասարկում, սոցիալ-հոգեբանական օգնություն, իրավաբանական խորհրդատվություն, բժշկական օգնություն եւ սպասարկում։ Ծառայությունը կարող է տրամադրվել նաեւ ընտանիքում ապրող տարեցներին եւ հաշմանդամներին։ Լինում են դեպքեր, երբ իրոք հարգելի պատճառներով, ասենք ունի զավակներ, բայց այդ զավակը հիվանդ է կամ բացակայում հանրապետ կամ ազատազրկման վայրում, կամ հենց ինքն էլ, չգիտեմ, հաշմանդամ ու չի կարող զբաղվել իր մայրիկի կամ տատիկի, չգիտեմ, պապիկի խնամքով, դրա համար այստեղ միանշանակ չի այդ միայնակության փաստը։ Սոցաշխատող Սվետլանա Սիմոնյանի խոսքով սոցիալական պաշտպանության ոլորտը զարգացել է վերջին տասնամյակում։ Նախկինում սոցաշխատողները լծակներ չունեին շահառուի շահերը պաշտպանելու համար։ Իս միայնակ տարեցները իրանց արտոնություններից ոչ մեկը համարյա չեն օգտվում, չեն էլ իմանում ինչ արտոնություններ ունեն։ Սոցիալական աշխատողը այդ ամբողջ հարցերը իմ պետք է բոլորին ծանոթ լինի, անի մարդկանց որտեղ որ պետքա, ոնց պետքա, բոլոր հարցերում իրանց օգնական կողքներին կանգնած լինի։ Բացի ամիսը մեկ անգամ պարտադիր այցելություններից սոցաշխատողը, սոցսպասարկողը, բուժքույրը եւ հոգեբանը պետք է այցելեն շահառուին կանչի դեպքում։ Սոցաշխատողը նաեւ պետք է հոգտանի նրա ժամանցի կազմակերպման մասին։ Բժշկությունից, ընդառաջելուց, տան մեջ օգնելուց բացի, ասում եմ, տարեք մեզ թանգարաններ, տանում են թանգարաններ, տանում ամառվա բանի, թատրոն են տանում, այդ էլ են գնացել։ Եգեգերցիներ, որ ես շատ եմ սիրում։ Սակայն Տիկին Ժանետայի խոսքով շատ քիչ են քաղաքից դուրս այցելությունները։ Քաղաքապետարանը միայն տրանսպորտի հարցն է լուծում, այն էլ տարին ընդամենը 2 անգամ։ Ինչ կան կարողա։ Կենթանի մարդը 4 պատերի մեջ միայնակ մարդը նստի։ Դե առաջ որ հեռախոսը փողով չէր, խոսում էին, կապ կար։ Են 12 րոպեն շատ քիչ է, 12 րոպեն ձեր չեմ տալիս, որ շտաբօգնությունը կարեք լինում, շատ հաջող, տարվա մեջ էլի 4-6 անգամ, հա, հասիվ դրան, խոսում ես, նորից ճշտում են, նորից հետ են զանգում, ես դու ես զանգում, հեռախոսի է 12 րոպեն ավելանա։ Տիկին Սվետլանան ասում է, որ այս աշխատանքը ամեն մարդ չի կարող կատարել, նվիրում է պետք մանավանդ այն աշխատավարձի դիմաց, որն իրենք են ստանում։ Պետական աշխատավարձին եթե նայենք, մենք պետական աշխատավարձ շատ ցածր ենք ստանում, մենք նոր ենք սկսել ստանալ անցած տարվանից, ես ստանում եմ 77,000 դրամ։ Իսկ տրանսպորտի գումարը գալ շահառուիտուն գնա, դա ձեզ 4,800 դրամ էլ տրվում է գալ ու գնալ, բայց օրական ինքան տեղեր ես գնում, մեկ շահառուի հետ կապված, կարող է մի օրվա մեջ քաղաքապետարան, թաղապետարան, հիվանդանոց, նախարարություն, ամեն բաներով տենց որ այդ գումարին եթե նայենք, չես կարող աշխատես։ Երևանում այս ծառայությունից օգտվում է շուրջ 1500 շահառու, իսկ մարզերում թիվը հասնում է 2000-ի։ Այս ծերերի համար ծառայությունը մեծ կարևորություն ունի։ Դա էլ ինձ ուժ է տալիս, ես գիտեմ, ես լքված չեմ։